Մեծդան են գիլի գյոգաթոյ գոսության ժամանակագից պատմության մեջ նշանակալից օր մի եղավ գիրագի 21 հոգդեմպեր 2018-ը, երբ մեր ժողովուրդը հանդիսավոր գերբով իր հարկանքը մատուցեց նորին սուրբոզություն դերդեր արամ առաջին գաթոյ գոսին իր ծերնատրության 50-ամյակին արիթով։ Վեապար հոր պապակին համացայն, արիթին նչումը գադարվեցավ գրոնական ձիրի մեջ, առանց թեմերու մասնակցության։ Առ այդ վեապար հոր ծերամբ մադուցված բադարակը եղավ առաստված, պարցացված, աղոտք և աղերս, հայեգեցվո բանձացման և վեապար հոր կաչարողջության մախտանքներով իր գուսագրոն կահանացերնատրության 50-ամյակին արիթով։ Այս արիթով լիպանան ժամանած էր Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյան և իր դիգինը, իշխանության երեք բեդերն էլ արակած էին իրենց ներգայացուցիչները։ Այսպես Հանրապետության նախագահ Զորավար Միշել Աունի ներգայացուցիչներ, երեսփոխան Իբրահիմ Կանան, խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի ներգայացուցիչներ, հայկական երեսփոխանական բլոկի ներգայացուցիչ երեսփոխան Հակոբ Պակրադունի, իսկ վարչապետ Սաադ Հարիրի ներգայացուցիչներ երեսփոխան Նազիհ Նաժմ։ Սուրբ պատարագին ներգակտնվեցան նաև պետական նախարարներ, երեսփոխաններ, թեսպաններ, քաղաքական գուսակցություններու և ազգային մարմիններու ներգայացուցիչներ, Հայաստանի ժամանած նախարարներ, Գիլիգյան թեմերու թեմագալ առաջնորդներ, ազգային բարերարներ և մեր ժողովրդի զավակները։ Վեապար Հայրապետի իր պատգամը դվավ հայերենով և ֆրանսերենով, իբրև փնապան առնելով Քրիստոսյային խոսքը, որ «գսե, թե ես աշխարհ եկա ոչ թե ծառայություն ստանալու, այլ ծառայելու»։ Վեապար Հայրապետը ընդհանուր կիզերու մեջ բարձեց ծառայության իմաստը քրիստոնեական դեսանգույնեն թիդված։ Անհիշեցուց, որ եկեցին ինքզին կլա իր հարազատ էությամբ ծառայության ճամփով, որովհետև եկեցին ոչ անշարժ գարույց է և ոչ այլ զմրսված մտածողություն, այլ ժողովրդին կացող ծառայական առաքելություն է։ Ծառայությունը եկեցվո այսպես կոչված ընկերային պարեսիրական փորձերեն մեկը չէ երբեք։ Ծառայությունը էությունը կկազմի քրիստոնյական հավատքին և հետևաբար եկեցվո առաքելության։ Եկեցին ինքզին կլա իր հարազատ թիմակիցով, իր ճշմարիտ էությամբ, երբ կթառնա կենդանի ու ծառայական ներկայություն ժողովրդի կյանքի մեջ։ Վեապար Հայրապետը ասաց, որ կյանքի դժվար պայմաններու մեջ անցնող 50 տարիներուն, հատկապես իբրև լիբանանի հայոց թեմի առաջնորդ և ապագաթոյ գոս, փորձած է Քրիստոսի թելադրության հավատարիմ ըլլալ իր ծառայական կյանքի մեջ։ Անհիշեց, որ ինք ցեղասպանության վերաբրողներու զավակ է և լիբանան ծնած հայ եկեցվո առաջին գաթոյ գոսը։ Այսօր 50 տարիներու ընթացքին ես փորձեցի մարդկային կարողության սահմանները ներս մտնել հավատարիմ Քրիստոսի հավետարանին, Քրիստոսի ցույց տված ճամփին։ Նորին սրբությունը լայնորեն անդրադարձավ լիբանանի գադարած օգնության հայոց ցեղասպանության ետք, անսավ, որ լիբանանի մեջ հայ համայնքը ոչ միայն շուտով ինքնին վերագազմագերբեց, այլ նաև դարձավ հարաճաբահը հայ ժողովրդի վերածննդյան ու սիրտը սփյուռքի հայության։ Իբրև լիբանանի 7 գլխավոր համայնքներեն մեկը, լիբանանի հայությունը միշտ դեր է իր բարդավորություններուն և իրավունքներուն, շեշտեց վեհապար Հայրապետը։ Իր քննադատանքը հայտնել է ետք լիբանանի հանրապետության նախագահին, խորհրդարանի նախագահին և վարչապետին, վեապարը հատուկ կերպով ողջունեց Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյանը, շեշտելով, թե հայրենի ժողովրդին գամքին ու սպասումներուն թարգմանել լալով աննոր էջ բացավ Հայաստանի ներկա ժամանակներու պատմության մեջ։ Վեապար Հայրապետը միաժամանակ վստահեցուց, որ Մեծդան գիլի գյոգաթոյ գոսությունը պիտի շարունակե վերանորոգ հավատքով իր մասնակցությունը բերել Հայաստանի հզորության ու ծաղկման աշխատանքներուն։ Ամիսներու ընթացքին մեր ժողովրդի կյանքեն մեզ, հատկապես Հայաստանեն մեզ վարչապետին բարերով սիրո ու համերաշխության նոր էջմը բացվեցավ։ Եվ ես վստահ եմ, որ այս սիրո ու համերաշխության էջը նաև պիտի դառնա ազգային միասնականության էջ։ Մեր ժողովրդի բոլոր զավակներուն ամբողջական անձնարությամբ
ու մասնակցությամբ Հայաստանի վերաշինության սրբազան առաքելության։ Մեծ իդան ընգիլի յոգատողոսությունը, պարոն վարչապետ, պիտի շարունակեք վերանորոգ նվիրումով ու հավատքով իր ամբողջական մասնակցությունը բերել Հայաստանի հզորության, Արցախի անդադրության սեկտոր հոլոր աշխատանքներում։ Իր պատգամիավարդին նորին սրբությունը գոչ ուղեց, որ Լիբանանի ու Հայաստանի միջև եղբայրական սերտ գաբն ու գործակցությունը ավելի ամրապնդվի։ Բադարակեն ետք վեհարանի Թահլիջի մեջ գազմագերբվեցավ հադուկ հանդիսությունը, որուն ասկային կենտրոնական վարչության ադենաբեդ Ստեփան Դերբեդրոսյան շեշտել է ետք վեհապար հայրաբեդին 50-ամյա ձարայության կարևորությունը մեր եգեեցվո ու ժողովուրդին, ինչպես նաև Լիբանանի գյանքեններս, հաջորդապար հրավիրեց Կարեկին II ամենայն հայոց կաթողիկոսի ներգայացուցիչ Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը եւ բաբական նվիրակ Ժոզեֆ Սպիտերին, որբեսի ընթերցեն ամենայն հայոց կաթողիկոսին եւ Ֆրանսիս Պապին ուղերձները։ Նորին սուրբոզություն դերդեր Կարեկին II ամենայն հայոց կաթողիկոս իր խոսքի մեջ Սուրբ Էջմիածին են գհղեր եղբայրական չերմ շնորհավորություններ։ 5 տասնամյակ առաջ դուք գրիվեցին հոգևոր սպասավորությանը, և այսօր ձեր հոբելյանը դիմավորում է մեր եկեղեցու Անդաստանում արգասովոր ծառայության մասնակով։ Տիրոջ պատգամին հավատարին, դուք ճանաչել եք արդյունավորել ավետարանի գեներալ խոսքի քարոզությունը։ Աբաբաբագան նվիրագը ընթերցեց Ֆրանսիս Պապին ուղերձը, որում մեջ հրով մի քահանայաբեդը չերմապես կշնորավորեր վեհապար հայրաբեդին ծերնաթրության 50-ամյակը եւ Աստուծո շնորհակալություն կհայտներ վեհապարին բարգեված շնորներուն համար։ Կաճառողջություն մաղթելով Ֆրանսիս Պապը Աստուծո մեկը խնդրեր, որ վեհապարին շնորե իր արաքելական ծառայության քահանագությունը։ Հրով մի քահանայաբեդը նաեւ գաղութեր առ Աստված, որբեսի վեհապարը ամրապնդե իր ծառայական արաքելության շնորը, որ դրված էր իրեն Կաթողիկոս Օծման ընթացքին։ Իր ուղերձին ավարդին Պապը գխնդրեր, որ վեհապար հայրաբեդը զինք միշտ հիշե իր աղոթներու մեջ։ Հանդիսության ընթացքին Հանրապետության նախագահային անունով խոսք արդասանեց նաև երեսփոխան Իբրահիմ Կանաան, որ հայտնեց, թե այս առիթը իր մեջ կբարփագե ազատության, հաստատ սկզբունքներու եւ համագեցության պատկամները։ Ան Հանրապետության նախագահային անունով հայտարարեց, որ Լիբանանի ժողովուրդը մեկ է եւ միշտ իբրև մեկ ամբողջություն պիտի գանկնի Լիբանանի հարության համար։ Թուք նորին սրբություն եւ հայ համայնքը կգազմեք այս հայրենիքին ամենեն կարևոր բաղկացուցիչ դարերեն մին, շեշտեց Կանաան։ Ան նաեւ ագնարգեց Լիբանան-Հայաստան հարաբերություններուն եւ ասաց, որ օրեր առաջ զորավար Աուն Երևան այցելեց եւ ուր մասնակցեցավ ֆրանսախոս երկիներու վեաժողովին։ Հբարձենք Լիբանան-Հայաստան հարաբերություններով եւ արամ վեհապարով, եզրափակեց Իբրահիմ Կանաան։ Հանդիսության վերջին խոսքը արդասանեց Հայաստանի վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյան, որ վերարավ վեհապար հայրաբեդին եգեեցանվեր, ասկանվեր եւ ասկաշեն կորձունեությունը, նշելով Մեծիդան Գիրիգիո Գաթողիկոսության թերն ու թերագադարությունը ցեղասպանութենեն ժողովրդ հայության ցանկի վերագազմագերպման արակելության մեջ։ Ինձ համար շատ ուզիչ է եւ ի պաշտոն է եւ պարզապես որպես հայ մարդ, որը դեռ դպրոցական աթոռից է լսում հայոց պատմության մեջ Մեծիդան Գիրիգիո Գաթողիկոսության դերի մասին, պատիվ ունենալ շնորհավորել ձեզ ձեռնադրման կեսդարյա հարավոր հոբելյանի առաջով։ Անտիլյասը հազարավոր հայերի սրտում է։ Շնորհակալ ենք, որ այս պատերի ներքո տարիների վեր փայփայվել են մեր ազգային ինքնությունը, մշակութային արժեքները, խրախուսվել ազգապահպանության ծրագրերը։ Անգնահատելի է Մեծիդան Կիլիկիո Կաթողիկոսության անմիջական դերակատարությունը Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած հայոց ցեղասպանությունից հետո հայկական սփյուռքի ձևավորման եւ կազմավորման գործ։ Փաշինյան կարևորությամբ շեշտեց վեհապար հոր դարած աշխատանքը հայկական ցեղասպանության արդար հադուցման ապահովման նպատակով։ Վեհապարտ է ձեր եկեղեցանվեր եւ ազգանվեր գործունեության ճանապարհը յուրատու խորհուրդ ունի սփյուռքահայության գոյապահպանման, քրիստոնեական հավատքի եւ հոգեոր մշակութային արժեքների պահպանման, արմատավորման ու տարածման գործում։ Մենք հիացած ենք ձեր սերտագործ եւ լայնածավալ աշխատանքով, որի արդյունքում հաջողությամբ կերտում եք Մեծիդան Կիլիկիո Կաթողիկոսության
եւ նրա սյուրքյան թեմերի ու թեմական կառույցների երեկվա ու այսօրվա պատմությունը։ Հիրավի անջատելի է նորին սուրբ օծություն Արամ Ա. Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոսության գահակ կալի հայրապետական օրհնության ու իմաստուն խոսքի ազդեցությունն ու կշիռը հայոց պետականաշինության համազգային առաջնահերթությունների իրականացման գործում եւ ազգային կյանքում։ Պաշինյան նաև խոսեցավ Հայաստանի բեդության առաջնահերթության մասին, ինչ կվերապերի Լիբանանի, Սուրիոյի միջին արևելքի մեջ հայկաուտներու բաբանման ջիքերուն։ Այսօր Հայաստանի եւ Լիբանանի միջպետական հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա։ Դրանում մեծ է այս եղբայրական հողում ձևավորված Լիբանանահայ համայնքի դերը, որը նաև կաթողիկոսարանի առաջնորդությամբ իր հմտությունները, գիտելիքներն ու ստեղծարարներուրը ծառայեցրել է իր երկրորդ հայրենիք դարձած Լիբանանի վերելքին։ Շնորհակալ ենք նման պատմություն կերտելու համար։ Պաշինյան շեշտեց, որ վեհապար հայրաբեդը բադիվ գբերե ողջայության, գամուրջան տիսանալով դարբեր եգեացիներու միջև եւ միջազգային կետնի վրա հայթադի գծով իր ձավալած կորձունեության համար։ Ան նաեւ վեր արավ Լիբանանի ապահովության եւ գայունության բահբանման կարեւորությունը եւ ընդգծեց հայ գագանցի ասպանության ճանաչման հոլովույթի մեջ Հայաստան սփյուռք փոխադարձ կորձակցության մեջ վեհապար հայրաբեդի ինչ անկերը։ Ձեր անուրանալի ծառայությամբ դուք կամրջում եք ոչ միայն հոգեվոր եւ աշխարհի այլև միջ եկեղեցական և միջ կրոնական աշխարհընկալումները պատիվ և հեղինակություն բերելով հայ ժողովրդին։ Վեհապար տեր, այս տարիներին այլևս ձեր անվան հետ է սերտորեն շաղկապված Մեծիտանը Կիլիկիո կաթողիկոսության առաքելության վերակազմակերպման ու վերածախման նոր շրջանը, որը ձեր տքնաջան աշխատանքի արգասիքն է։ Արդարև դուք արևմտահայերենի պահպանման ու զարգացման ռահվիրան եք եւ առաջամարտիկը երիտասարդ սերնդի մեջ սերն արհոսկեղենի մայրենին արմատավորելու գործի։ Պատահական չէ, որ աշխարհի հայկական դպրոցների համար հայագիտական առարկաների դասագրքերի ստեղծման տարածման գլխավոր կենտրոնը հենց Անտիլիասն է եւ դուք ձեր նվիրումով այս ազգային և հայրենասիրական գործին շունչ եք տալիս։ Վեհապար տեր, ուրախ եմ և երջանիկ, որ ձեր ժամանակակիցն է նաև իմ սերունդը։ Միայն ձեր անունն իսկ վեհանձնության զգացում է առաջացնում մեզանում, իսկ ամենաբարձր ամբիոններից հրապարակախոսական ձեր ելույթները հայոց ցեղասպանության, սիրիահայության և համազգային նշանակության այլ խնդիրների վերաբերյալ ձեր իմաստուն և ազդեցիկ խոսքը ազգային հպարտություն է ներշնչում։ Մեզ համար շատ կարևոր է բարեկամ Լիբանանի անվտանգությունն ու կայունությունը, որը նաև Լիբանանահայ համայնքի բնականոն կյանքի առավելչանն է։ Մեզ համար դա կարևոր է նաև այն պատճառով, որ մենք Հայաստանում պատասխանատվություն ենք զգում մեր հայրենակիցների համար։ Մեզ համար առանձնահատուկ կարևորություն է ներկայացնում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման գործընթացում Հայաստան սփյուռք փող գործակցության ապահովման ուղղությամբ ձեր ջանքերը, որոնք լավագույնս դրսևորվեցին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակներում ձեր բազում նախաձեռնություններով։ Երախտապարտ են, որ դուք ձեր ականավոր գիտնականի, հայագետի և կրոնագետի իմաստնությունը միահուսելով ձեր անհուն հայրենասիրության ու մշտական ծառայությանը շուրջ կես դար ձեր սրբազան առաքելությունն եք կատարում առասպած հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցի և առհայրենիք։ Թող երկնային տերը ձեզ պարգևի երկար տարիների կյանք, նրա զորակցությամբ բազմապատկվեն ձեր ուժերը ի նպաստ և ի փառս հայոց պետության և հայ եկեղեցու։ Ավարդի ներկաները իրենց շնորհավորություններ այդնեցին վեհապար հայրաբեդին։